Жогоруда анытыы. Э, э. Ханут патчыга, а менин чусугэ. Ченгэна горарны. Ятчыга, шат суэ. Шатан ятсыр, шат суэ. Мек добрага алты алтыкты, ебу алтык. Яч чыга. А мен марчыга на горарны. Панчы кэсэн на примонда. Тратсын мечо, тратсын гэпэрэ, мы тратсына дор гэпэрэ. Мег мы сын хац гэпэрэ. 42 տարեկան Լիզա Մոզենյանը պատմում է, թե ինչ է տեսել Հալեպում մի քանի օր առաջ։ Նաև իր միջնեկ աղջիկը միկրոավտոբուսով Երևանից Հալեպ էին վերադարձել մի քանի օրով, այնտեղ մնացած կարևոր իրերը բերելու։ Ամուսնուս չասացի, չէր թողնի գնանք։ Մեծ աղջկաս խնդրեցի, որ հետո տեղեկացնի նրան, պատմում է Լիզան։ Շատ քեշ էր արդեն, մենք մտանք, նա արդեն բավական նպակություններ եղել էր, բավական բարդություններ եղել էր, դուները բարավ էր։ Անմատունը գծկե գերտագոր։ Մեջտեղները աղդուդ, աղպը գվարը որ վերցնող չգա։ Այդուները բարապ է, մեկը չի կար պողոցը։ Իմ դունիս արջևը ասեր եմ, երջեմ պիտեր գոր, որ դունիս արջևն եմ, դունիս մոդն եմ։ Ատկայն որ պրպլեր է, ամեն դեղը զարնվեր էր։ Այսքն չճանաչեցիք դեր թաղը։ Չճանցա որ իմ թաղսի։ Մինչև որ եկեղեցին տեսա, եկեղեցին տեսա ասի որ ասի մեր տանը, մեր դունի մոդն է, արդեն հոնի չա, տրացին էր ամեն հարվանին է, տրացին էր ամենը կողս եկան մեր անեցին ուծի։ Ինչ էին ասի։ Դու խենտ ես մի եկար, ինչու եկար, ինչ սելով եկար, ասկը պատրազ մի մեջ, ինչ միտնես, սի ետ կերտամուր, սկիչ մություներ այն ավրանք լանիմ։ Ասում է, որ այնտեղ ռումբերի ձայներից ոչ մի ոպե չի կարողացել քնել։ Շատերը այսօր կուզենային դուրս գալ Սիրիայից, մարդիկ շրջափակման մեջ են հայտնվել, ասում է, մոր հետ Հալեպ գնացած 22-ամյա Նաիրին։ Մարդիկ կարի որ օտո չի գա, խոսած 20 մետրով էր ու նույնիսկ լսվի գոր, այնքան որ ցայն չի գա։ Ամեն մարդ վախով գկալի որ ջամփան շատ դուրս չեն մնար, որ 8-ին ամեն մարդ ունն է։ Խանութները ապրան մենք վարը նբավարաջար ունենք։ Խանութը լեպ լեցուն գլար մենք մտնենք նե, մեկ հատ մտա ասան ամեն բաս բարաբ է, մեկ աբրանք չպեր էր գորդայվ, ադիկա վերջանան է ինչ պիտի ինեն։ Չի կա խանութները բաս բարաբ են, որնակի ես հետե բանիրը 50 տուղթի գարնեին է սեբենք թե, հիմա 100-150 էր է, մեկը չաշխատ իր որ, թասնգերիս բոբային կործեն հաներ են, մամելը կոցեր են, շատ կեշը վիճակը։ Մեր բարի տրացիները հազիվ եգանք, բզդիկ զարդ մգլլա, ել ամենի սավարը շնենք էգրորդ արկն են, ամենուն հոգեգանը արդեն խանկարված, ամենին աչղերու վրա են։ Բայց չես կրնար պամնան էլ, ուսա միրենք ալորմը չենց կունենան թորսել էլ, գրնան, ասված իրենց օգնե։ Նայրի և իր մոր հետ Երևան է եկել նաև Հալեպում մնացած այս ընտանիքի վերջին անդամը, այսի անունով Շունը։ Ուրախ ենք, որ իրենա բերին, ընտանիքեն մեկ մաս մնային կնալ, ուրախություն է։ Դե իսկ այնտեղ մնացած իրերից Նայրին իր հուլունքներն է բերել։ Բարով ժամանակներուս է, որ բարավ լամ համալսարան են, որ կամ և նրիկ պանչ ունենամ, կնստիմ ու լեմներով սպավիմ, շատ կսիրեմ։ Ընտանիքի մայրն էլ 5 ճամպրուկների մեջ հավաքել է տան անդամների տաք հագուստը և կոշիկները, չի մոռացել նաև տանից վերցնել տարբեր ճաշատեսակների ու թխվածքների իր բաղադրատոմսերը։ Խնձորով կեք, անանասով կեք, նարնջի գաթուկը, ասի շորբա է, սոխով շորբա, ասում բոլոր ցերկով կրեր եմ, դրանից մի քիչ հին է։ Ասենք ամեն կրտի մեր ձերքով են, ասենք ընգուզի անուշ է, սիխանցորով բայի է։ Լիզան բերել է նաև իր աստվածաշունչը, որը ետ դարձի ճանապարին նրան ուժ է տվել։ Ասի է դսպեր, ասի ինձ համար շատ չատ արժեքավոր է, որոր ճամպանը ավել է դսեր։ Ինչ է դա։ Սուր գիրկ է, աստվածաշունչ։ Ձեր տնից եք բերել։ Ամսության օրես ի վերելս է։ Ով է ձեզ նվիրել։ Մենց միջնեք դալս։